Բարի լույս սիրելի ազգակիցներ, Վարդանանք ցուցահանդես ողջունում է ձեզ։ Շարունակում ենք զրույցը բանասիրական գիտությունների թեկնածու էպոսագետ բանահավաք Գինարուսյակ Սահակյանի հետ։ Ես երևույթին շարունակենք ընդհատված տեղից։ Սա երրորդ հաղորդումն է այսօր, որ հեռարձակվում է, թեև անսպառ է կարծես Գինարուսյակը։ Դրա համար ստիպված եղանք ևս մի հաղորդում երևի հավելել երկուսի վրա։ Շարունակենք։ Ինչ լավ է, որ այս անհատակ ժառանգությունը ինձ հետ է կապվում։ Այո, այսինքն երջանկությունս մեջտեղն է, երևում է, ինչով երջանիկ եմ, ինչով ամուր, ինչով փնդրված նաև։ Այս ժառանգությունն է ամեն ինչ անողը։ Եվ որևէ մեկ եթե այս ժառանգության մեջ լինի, եթե մենք բոլորս այս ժառանգության մեջ լինենք, որքան փնդրված պիտի լինենք նաև աշխարհի համար, որպես տեսակ, որպես հայի տեսակ, մտածողության, կարգած օրենքների, սուրբ օրենքների մանավանդ, եւ սուրբ օրենքը պիտի մարդկությունը ճրագով ման չգար, երանի այդպես լիներ։ Աղմուկում է, որ սա բան է մանում, ներողություն, Արայիկ ջան, չի մանում։ Շատ լավ, ուրեմն խոսում էինք, ինչի մասին էինք, որ ընդհատեցինք անցյալ անգամ։ Գնոջ վրա էր։ Կին արարող արարածի, որ արարում է նաև չարը, ինչու ոչ, երկու սկիզբ միաժամանակ նստած է մարդուս մեջ, լինի այր, լինի կին, և փորձությունը ամենանատի հետ է, որը գերակշռե, որին ընթացք տա, որին ելք տա իր ներսից, չարին բարուն արդյոք։ Իսկ սա կարծեմ, թե մտավոր ուժի հետ է կապված, պետք է ամեն ինչ գիտակցել, զգացմունքն անգամ գիտակցել։ Եվ ես շատ եմ տեսնում, շատ, գուցե և մտքից ավելի գերադաս եմ դնում զգացմունքը, որտև զգալով աշխարհը ճանաչելը, աշխարհ ճանաչողությունը զգալով կայանը այս ճանաչողությունը, դա տեսակ է, դա մտածողության տեսակ է, միտքն էլ զգալով, և կարծեմ հայ այդ տեսակն է, կարծեմ հայ այդ տեսակն է, որտև ինքն է ստեղծելի վերջո այդ արդարությունը, ցավը տանեմ, նա ցավն էլ զգալու միջով մտած, մտավոր որպես զգալու միջով է տանում, ինքը աշխարհը զգալով գիտե, այ որ ասում եմ ծերուկներս, այդքան զուսպ, կարծես զսպանակել է պատմական ճակատագիրը, որ կա, ես պատկերացնում եմ հայոց պատմական ճակատագիրը այսպես զսպանակ, ինքը զսպանակում է զգացմունքները, զսպանակում է և սպասում է իր օրվան, տեսեք հային երկու, մեկ երկու տասնամյակը բավական է, որ ինքը կոթողային մի մշակույթ ստեղծի, նմուշ պետականություն կերտի, քանի հարստություն այդ են փաստել, չէ՞, Հակյանը, Ցկանք, Երվանդունները, Արտաշեսյանները, Արշակունները, Բակրատունները, նույնիսկ Կիլիկյան Ռուբինյանները, նրան մի երկու-երեք տասնամյակը բավական է, որտեղ հենց որ տերը, տիեզերկը հրահանգում է, ասում է, զսպանակը բաց թող, ինքը զսպանակը բաց է թողնում և կուտակումը խոյանք է արդեն։ Մյուս բոլոր դեպքերում այդ ճակատագիր, որ ասում է, ես ողբերգական չեմ պատկերացնում, ինքը հավաքում է, հավաքում է, հավաքում է, հավաքում է դարերի մեջ, և ոգեղոնությունը 5-րդ դարից ավելի դաժան ժամանակ եղել է, որ մենք ասում ենք ոսկե դար, ինչով ենք ասում, այս կուտակում ոգեղենի թռիչք խոյանք էր, չէ, երկու ամենակուլ հրեշի բերանում չէր 5-րդ դարում Հայաստանը, արդեն բաժանված չէր 381-ին Բյուզանդիա և Պարսկաստանի միջև, Ռոմի և Պարսկաստանի, և արդեն բաժանված չէր երկու մասի, արդեն կրոնով քրիստոնեություն ընդունելով ինքը չդրեց իրեն, օծի բնի վրա, կրակի վրա չնստեց, հետանոս և այդպիսի հարևանների մեջ կամ 11, 12, 13-րդ դարերից սկսած, կուտակում է այդ ազատություն, անկախությունը որպես ներքինեություն, զսպանակված 600 տարի և մեկ գիշերում հորդեց հրապարակելով, դա այնպես չի ծնվում, ի վերջո վիճակ է ազատությունը,
անկախությունը, չէ՞, եւ այս զսպանակող ճակատագիրը պատմական, որից այսքան դժգոհում ենք, թե մեր բաժինը դառնությունը եղավ, ող պահվերը եղավ, ես սրա մեջ նաեւ փորձություն եմ տեսնում, փորձում եմ ես ճիշտ էպոսի սկզբունքով։ Բայց ուրիշ բան էլ եղավ, եղավ, որ երկիրը սկսեց դատարկվել, եղավ, որ մարդիկ հեռանում են, եղավ, որ ես էլի նույնիսկ սերունդները իրար դեմ են դուրս գալիս, եվ այդ հողի վրա, հիմա սա էլ փորձություն է։ Ոչ, սա հատուցման օրենք է։ Ես հիմա մտածում էի, կարող եմ մի դաժանագույն ճշմարտություն ասել, որ երբեմն մտքով սանձնում է և թող աստվածների ինձ, հայ ժողովրդի աստվածը, հայ աստվածը թող ինձների։ Եղերնից հետո երկիր կորցրած և արևմտահայերը որտեղից լինեին, հայրենադարձվածներն էլ, նորից արևմտահայեր, ծուխը տեսնում էինք, որ քթից դուրս է գալիս, և երկու-երեք սերունդ մեզանից այսպես խռով գնացին գերեզման, չուզեցինք անունը տալ, չուզեցինք հասկանալ, որ երկիր ենք կորցրել, 70 տարի գոնե իմ Հայաստանում այդ անունը չդրվեց, շատ մտավորականներ գիտեմ, որ չէ ուզենա գիտենալ, այդ պահի մեջ գիտենալ իրեն, որտեղ համբավավոր են։ Եղերնի հուշարձանի կառուցումից հետո նոր են լուրում առել, որ 15 թվականին եղերն եղել, կոտորում է եղել, որ հայրենիք են կորցրել, այսքան անլուր, անտեղյակ 70 տարի ապրել, և հիմա հատուցման օրենքով չեմ չարախնդում, ամեն գնացողի համար սիրտս լացելնում զավակս է, մայրողի ձայնը կարծես ականջումս է միշտ, և արդյոք պիտի այս ժողովրդին, այս իր կորստի ցավը մոռացած ժողովրդին, իր օրվա ետևից ընկած ժողովրդին, իր այսօրվա հաջողության պանձացող ժողովրդին, արդյոք հատուցման օրենքի օրենքով չկանգնեցրեց այս փորձության առաջ, որ գնա այնտեղ նստած մխկտա, ծուխը ելնի այնտեղ հայրենի հողի կարոտից, կան նաև, որ ոչ հիշում են, ոչ ուզում են հիշել, ոչ էլ կարոտում են, աստված իրենց հետ, բայց շատ շատ էր 90-100 ծուխ է ելնում կտացագերից նորից, հիշելով Հայաստանը, հիշելով Երևանը, հիշելով իրենց ծննդավայր, իրենց հայրենին, և զգալով իրեն օտար, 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 օտար գրկում նստած, ծնկանը դրած, թևը գցած, վիզը խեղտում է, Սպյուռքի ուծացումը սա է, դրած ծնկանը մի զարգացած գերեզոր երկիր դնում է ծնկանը, ինչքան քաղաքագիր դեն կամ փափուկ խեղտում է, հավիտյանս ասեց գնա այնտեղ, որ իմանաս երկիրն ինչ է, որտեղ դու 70 տարի կորած երկրի մասին 7 բառ չխոսեցիր, և արդյոք նրանց միայն նրանց շառավիղներին էր տված մի Միշեղ Գալշոյանի, մի Հրաչյա Քոչարի, որ կարոտ գրեր, Նահապետ գրեր, Ձորի Միրո գրեր, և նրանց էր տված, այսինքն անմիջապես վերքը տիրոջն է ցավ տալիս, համայն հայության ցավը չէր դա, արդյոք ճամփան բացեց, ասաց գնացեք, որ խրատվեք, կարոտեք իմանաք կորցրած հայրենին ինչ է նշանակում, հեռվում նստած օվկիանոսից անդին կարոտը որն է, ինչ կնշանակի, որ ոչ թե դու չես կարողանում թողնել գնալ այս հայրենիքը, ես այդպես չեմ ասում, որ ես չեմ կարող այս Հայաստանը ցքել և երթալ, ոչ, այս հողը չի թողնում, որ ես երթամ, կողպում է շղթաներով, և իրավունքը իրենն է, իմս չէ, որոշեմ, ես գնամ թե մնամ, ինքը չի թողնում, եթե դու այդ ձայնի հանդեպ խուլ ես ու իկականջդ, գնա, չես լսում այդ մխկտոցը մայրողի, չես լսում կանչը, չես զգում ոտքերի տակը, ոտքերի տակը այդ հողը գուրգուրոտ ձեռքեր են, քեզ սնող այդ էներգիան, այդ ուժը, այդ երանդ ուժը, եթե չես զգում, գնա, գնա, աստված քեզ հետ այնտեղ գուցե կովորանած է բոլորովին այլ արժեքները, ես նույն նժարի վրա, բոլոր արժեքները նույն նժարի վրա չեմ դրած և չեմ տնում, պետք է մեկ կարգախոս, հողը չի թողնում, որ դու գնաս, և եթե դու այնտեղ նստած հիվանդանում ես կարոտից, և դա կարոտախտ բառ է ընդամենը, և հիվանդ եք, այո, բոլորդ հիվանդ եք, գնա հիվանդ ապրի, թեկուզ ոսկե վանդակում, միևնույն է վանդակ է,
ներսի բանտակ դուրսը ապարանք եւ նյութական բարեկեցիկություն եւ գործ եւ աշխատանք եւ կայացում մասնագիտության մեջ որ անհատեկություն իսկ որտեղ էին կայացած իմ ծերուկներս արդյոք որևէ դիտրոսի եւ մասնագիտության մեջ ոչ եւ կայացած էին եւ կայացած ինչպես էին կայացած որտեղ նույն օրվա մեջ եղավ մեր այս երեք հաղորդում զրույցը անդրադառնամ այն կնոջը որ ասի ու դաժան ասացի մի քիչ մյուս կնոջ մասին մանավան մայրացած այսպես իրավունք չունի ասելու բայց ճշմարություններն էլ դառնան ապտակի պես պետք է իջնեն այդ առիթով ես ասեմ ինչ էր կատարվում նահապետական գոչված ընտանիքում հայ ընտանիքում նահապետ բառից սկսած նահապետական այսինքն ժամանակն եկել ավելել թափիլա ինչ որ մի աղբանոց Նահապետ բարի հետ էսա կապվում, նահապետականը կապանք է, շղթա է, իմ անատի շուրջ է, վիզիս է պատատված, ձերկու ոտքս կաբեր է, այս ինչ նահապետական, ինչն եմ իմ մեծ մայրս ինչպես ապրեր է, հազիվ ես ազատության մեջ շունչ քաշեցի, այսինքն մինչև սանձարձակություն ազատություն կսեպվի, մինչև ընտանիք քանդել բաժնվել, մինչև զավակը հոր դեմ անելը, հայրը մոր դեմ անելը, ազատություն է, այսինքն այս կապանքով կապված լայնք, եվս ազար տարի երանի չեր, եվ այս նահապետ բարյուս կեղծ ընկալումը, նահապետական ընտանիք, խոշոր կերտաստան, որտեղ եւ բազում հարսներ կային, եւ թորներ, եւ զավակներ, եւ ինչ այլոց հարսները, բոլորով ինչ էին ջոկում, թե սա իմ ծոցից ելած զավակն է, սա տեքուր զավակն է, սա մյուս օրեղբոր տղայի զավակն է, եւ այլն, ով հասներ քիթը սրբեր, ով հասներ քնածներ, ով հասներ հագցներ, ով հասներ գերցներ, ով հասներ ճամ փոքրիկ մաղախի մեջ հացը դներ կարների հետևից ուղարկեր, այսպես էր, աշխատանքի այդպեսի բաժանում չկար, անձնականացված, իմս, իմ երեխաս, իմ տունս, իմ սեփականությունս եւ այլն, եւ բայց միևնույնն է այս մեծ ընտանիքով ապրելը հիմա ովևէ մեկս անզոր է հասկանալու թե ինչպես կարող է 50 60 70 հոգով սփյուրքը ես երբ որ բանավակչական գրառումներ էի անում ընտանրին եղերնի հուշեր մեկը կարող էր ասել 38 քդալքը մտնար մեր ճաշամանի մեջ նույն ճաշամանի ուրեմն 38 հոգի են եղել տանը ամենափոքրը ամենա չեմ անում մեծը չգիտեմ բայց 2-3 հոգանոց ընտանիք չէր 4-5 հոգանոց ընտանիք չէր որ հիմա բազմանդամ ենք կոչում Երեք երեխան աման շատ-շատ, ինչպես պետք է պահենք, չէ, չեմ կարող շատ երեխան ունալ, ինչպես պետք է պահեմ, չէ, որ ամեն երեխան պետք է ես իրավունք չունեմ, պիտի կայացնեմ, ճամպահանեմ, ժողովուրդն ասում էր, երեխան ծնվում է ղսմատը հետը, ինքը կմեծանա, եւ երեխան եթե հիվանդանում էր շատ էին վշուշում երեխայի վրա, ասում էր, քիթ հետևդ որ կա առջևդ, շատ վրա մի մնա, մի դողա, այսինքն զավակն էլ սեպականություն կարծելը, որն է իմ սեպականությունս եւ ոչ հոր սեպականությունը։ Այս բազմանդամ ընտանիքը համենայն դեպս լինում էր խոսակցություններ, անհաշտություններ, կարող է եւ շատ զորավոր, կանանց մեջ, բզդիկների մեջ, բզդիկներին բարձրացան սաստելու, պատժելու, հարված մտալու եւ այլն, բայց երբ որ հերվեն որևէ մեկը տեսներ, որ տան տղամարդություն է գալիս, ասում են, հայրիշնիդ եկավ, ծայրիշնիդ կդրեք, Հայրդ եկավ, չլավ որ իմանա, ինչ անցած դարձած է այսօրվա ընթացքում, սա գիտեք քանի ծայր ունի և քանի իմաստ ունի, նա խնայել տղամարդու, խնայել տան վեճերով նրան չքանդելու, տղամարդու կոչումը դեպի դուրս է և դուրսն է, և ինքը ներսը արդեն իր պատկերացումների մեջ տաքուկ, ջերմ, կանչող խաղաղություն գիտե, կնոջը մերան գիտե, խաղաղության հաշտարար գիտե եւ այսինքն իր պատկերացումը ավիրել եւ այդ կնոջ այդ տղամարդուն ինպես ներքաշել մանր մունր վեճերի մեջ եւ այս ավանդը նահապետական էր եւ այսօր մեզ պետք չէ որևէ ընտանիքում հայրդ եկավ ցայնդ կտրե հայրդ եկավ դու որևէ մեկն ասի որ չի լսել այս աստումը եւ սա օրենք էր այդ որ ասում են ավանդ ավանդապահություն հո պարզ պարզագույն և անարժեք գիտելիք չէր, եվ որ հավատք են ասում, դա գիտելիքի զուրկ սնահավատություն չէր, եթե այդ ավանդը
amur գիտելիք եւ ամուր ներշնչանք ու օրենք չպարունակեր իր մեջ, ոչ մի ավանդել չէր պահպանվի եւ ոչ մի ավանդապաշտ ժողովուրդ էլ չէին ունենա։ Ուրեմն դա մի հզոր բան է եղել։ Խրատը հետը, պատգամը հետը, օրենքը, ամենավանդ օրենք է ի վերջո։ Եվ այդ օրենքը հստակ գիտելիքի վրա է կարգված։ Եթե սա այսպես չլինի, ինչպես կլինի։ Ավեր կարող է լինել։ Մեկ խոսքով։ Իհարկե, եւ լինում է։ Եվ լինում է։ Եվ հիմա մենք չենք հարգում այդ բոլոր օրենքները։ Օհ, նա պիտական, յա, նենես։ Ինչ է, ես էլ նենեի, ինչպես պետք է ապրեմ։ Բայց գիտեք, կանանց հարցազրույցներ են վարել եւ այստեղ եւ հարյուրավոր։ Եվ Սփյուռքում։ Որպես նմուշորնակ կնոջ հայուհու տիպար բոլորի մեջ կրթական ինչ մակարդակի մասնագիտական կամ հարստության իմաստով, որ սանդղակի վրա էլ կանգնած լինի, բոլոր հայուներից նույն պատասխանն եմ ստանում. Ո՞վ էր ձեր տիպարը, նենես ասում է, մայրս։ Մի փոքրիկ չի կարողանում պոկվել։ Պրոբլեմ կա այդտեղ, որ մեր այս սերնդի մեջ, որ մայրերի մեծ մասն էլ թերևս մի ամբողջ բազմություն, նույն ձևով են երևի մտածել, ինչպես հիմա են մտածում. Այսինքն, եթե նա չի տեսել իր տանը, հարգանքը, որ նկատմամբ, չի տեսել այդ բոլորը, սովորել են ինչ-որ տեսել։ Կա այդ ցավը։ Եղել է բոլոր արատները, ի սկզբանե եղել է։ Այդ արատը գալիս է ուրեմն այդ կրխից։ Նաև դա է ժառանգաբար փոխանցվում։ Ժառանգաբար, երկրորդ։ Եվ տեսու սով է փոխանցվում, ինչ տեսավ նա է սովորում։ Երկրորդն էլ սա է, որ ես հիմա ասում եմ, ես բոլոր ավանդ ես էլի գնում եմ մտքով ետ, այդ մեր առաջվա զրույցին, ասում ես այդ բերանով, որ աղոթում ես։ Այո։ Ես որ նայում ես, բերանով շնանում։ Ուհ։ Սիրելիս, չի մասին ես խոսում։ Չէ, երբեք ես իմ ինձ հիմա, գիտելի կա աշխարհը, որ ինձ ներարկում է, չեմ գնա նրանց հետևից։ Հիմա ես բան եմ ասում, դես ինչ է կատարում, դու ես որ միացնում ես հեռուստացույցը, առավոտից գիշեր տեսնում ես սեքս, տեսնում ես բռնարարք, տեսնում ես այն բոլոր կեղտը, որի դեմ այսօր խոսում ենք նստած ես երկու ժամը, և սա պրոպագանդվում է բոլոր միջոցներով, սա դեռ մի կողմ։ Չարի ձերքն է, սատանայական։ Եթե նաև այստեղ մտել է նյութապաշտությունը, քաղկենիությունը, և որ արդեն նյութականի վրա է կառուցված ամեն ինչ, որտեղաց են դեղ կաց, կամ ասենք ես ամբողջ այդ շքեղություն կոչված, որ նայում ես դրա, ինչն է շքեղություն, չգիտեմ, և ես բոլորը դարձել է արդեն նպատակ, կենսաձև, ձգտման, միակ, չգիտեմ են արեգակը, որ ինձ ձգտում են, ամբողջ սա մի ամբողջ շղթա է, դու ինձ ես ձգտող արեգակի չի ձգտում, և ես արդեն պատժված գիտեմ իրենց։ Հիմա դու ինձ ասում ես, որ ա, գիտես ես բոլորը, որ կար, ես ավանդ, ես բոլորը և այլն, սա իր մաքրություն, անշուշ սա իր մաքրություն, որ ես դա կեղտ է, անշուշ սա է կեղտը։ Ես մտածում եմ սրա ելքը որն է, սրա ելքը, հիմա տես նստել խոսում ենք, ասում ենք, լավ, ասում ես ես կան, լսում ենք ես, հուզվում են պահի տակ, լցվում է սրտները, հաջորդ քայլ են դարձյալ նույն բանը, այսինքն Սիզիփյան մի տեսակ աշխատանք կարծես ու թվում է, թե մի տեղ կա, որտեղից երևի եթե սկսվի գուցե շուրգ այս բոլորը, ու ինձ թվում է, որ այդ տեղը բոլոր դեպքերում, առաջին հերթին հողին կապելն է, հողը ոտքի տակից գնաց, մենք վերջացած ենք, սա փաստ է, ցավալիորեն եմ ասում ես բանը, ասում եմ մարդկանց, իմ ազգակիցներին, որոնք այսօր իրենց հողի վրա չեն ապրում, ես հաղորդում ենտեղ է գնաց հողը ոտքի տակից, վերջացավ, ես մնացած բոլորը գալու են խեղտեն, եթե մի բան պահելու էր, լսում ես այն եզրին, այն որ ասում ես եզրին, երևի այդ հողը պիտի լիներ, իսկ եթե բանը հասել է նրան, որ այդ հողն է արհամարվում, եթե բանը հասել է նրան, որ մայրը որդուն պիտի դասիրակի, որ հայրենիքից հեռու մնա, չգիտեմ, բարիկներ այնտեղ են, այստեղ չեն ապագատ, այնտեղ է, այստեղ չի ծնողը տանում է, այստեղ ասում է, իմ զավակս այստեղ ապագա չունի, 3 տարեկան սկսել, չի հարցնում, որ 30 տարեկան դարձավ, եւ դա անելու համար չի հապաղում ընտանիքը քայքայելու եւ այլն, սա դուն է վաճառում ադրբեջանը, սա արդեն հասել է, ու մենք էլ հայելուս ասելու բան խոսելու բան չունենք, սպարագային միակ բանը այստեղ
այս հողը միակ ուժն է, որ մեզ պահում է այսօր։ Զարմանալի է, դες թվում է թե նյութական բան է դարձյալ, բայց հողը նյութ չի։ Հողը նյութ չի, հողը ինքը արդեն լուսապսակ է, որովհետև ամբողջ բարյունը տիեզերաստեղ 4 տարերից մեկը չէ, ուրեմն տիեզերք չի ամփոփում իր մեջ։ Ուրեմն մենք հրի եւ ջրի ազգն ենք, շատ եմ խոսել այդ մասին ազգակիցների հետ, եւ այս հուրն ու ջուրը չի կարող առանց հողի գոյատևել, չի լինում այսպես։ Ուրեմն հողն է խնդիրը։ Ուրեմն մենք տարերքից երկուսը չենք կարող վերցնել մեզ մեր բաժին եւ կողնորոշվել, որ երկուսով մենք ամբողջ ենք, ոչ, օդը հողը հապա, հուր ջուր հասկացանք, ազնահուր, որ ասում ես ասնադյուծազնին, ազն հրո։ Եվ ես կարծեմ, թե խորագույն առասպելների մեջ հիմա ինձ թույլ տամ գնալու, դա այն ժամանակներից է գալիս, երբ որ պարբերաշրջանը, չէ 2000 տարին մեկ փոխվում է պարբերաշրջանը, տեղերը 2060 նշանով եզրական իոնի մասին ես ասում։ Չէ, չէ, ça պրեցեսիան չի, որ 26000 տարի է երկրի առաջ։ Չէ, չէ, եզրական իոն եմ ասում։ Այո։ Եթե պարբերաշրջանը փոխվում է այնպես, որ եւ ես ապացույցներ ունեմ Անահիտից ու Վաշտամունքի հետ կապված, Անահիտի կերպարի հետ կապված, դա այն ժամանակներին է վերաբերում, երբ որ կինը իգական սկզբին է տրված եղել հուր եւ օդ տարերքը, արականին տրված է եղել ջուր եւ հող տարերքը։ Ես ապացույցն եմ, Անահիտի ապացույցները չափազանց զորավոր են։ Ես բերեմ էպոսից ապացույց, սկիզբը, մեր էպոսի սկիզբը, որ ասում եմ, էպոսը կենսագրություն չունի կոնկրետ թվականի մեջ տեղավորել, պատմական որևէ ժամանակի մեջ հագցնել։ Դա բազմաշերտ է, խորքի դարձել։ Նույնիսկ ինձ թվում է, որ ինչ որ մեզ հասել է, դա վերջն է։ Ոչ մի սկիզբը չգիտենք էլ ինչ է։ Մի կատարյալի բացարձակի նմուշ օրինակ է կերտում էպոսը իրականության պատմության եւ դնում է պատմական իրականության վերև, կերտում է պատմականություն, որ այս դարի պատմականությունը չէ, վերև, որպես կատարելանմուշ, չէ, որ ասվում է, որ գիտելիքի երկու տեսակը կա, մեկը վերև կատարյալի, մյուսը ցածր, ցածր եւ բարձր գիտելիք կա, դա դեռ ուպանիշատներում է, եւ ուրեմն ցածրը այս իրականություն, իրականության գիտելիքն է, որը պատահականությունների, խոցելի, անընդհատ աղարտվելու ցածրակարգն է, իրականության դաշտում եղած բարձրակարգը իրականությունից վերև է, նա անանց օրինաչափությունների իրականությունն է, սա անցողիկ եւ անընդհատ փոփոխվող պատահականությունների թակավորությունն է, երբ ձևավորում է իրականությունը, նա անընդհատ ընդդրից հսկում է, ինչպես վերևում այնպես ներքևում, սա պահանջ է, կարգախոս է, բայց այդպես այդպես չէ, պատահականությունների թակավորությունն է այստեղ, անկում վերելք, անկում վերելք, կարգավորողը այնտեղ է, որը բացարձակի մեջ է։ Տեսեք, մեր էպոսի սկիզբը, եթե միայն հիշենք, ծովինարը երկու ապչուր խմեց, մեկը լիքը, մեկը կիսատ, ծնեց իր երկվորյակ եղբայրներին, երկվորյակն էլ ամբողջի կեսն է, երկու մասի կիսվածն է, եւ մեկը կատարյալ կեսը, մյուսը անկատար կեսը, այո, եւ անկատարը չի սերդաշարունակվում։ Ինչից հղիացավ ծովինարը? Ջրից։ Ծովինարն ուրեմն ինչ պետք է լիներ, հակառակ տարերքը պետք է լիներ, որ միանար իր հանդիպակաց տարերքի հետ եւ հղիանար, միացավ ջրի հետ, ուրեմն ինքը հուրն էր, հակառակ տարերքի միացություն էր, ուրեմն իգական սկզբի հետ կապված պարբերաշրջանի մասին է խոսքը, երբ որ արիկակի աստվածությունը կինն էր, հուրը եւ օդը իր տարերքն էին, իգական ջուրը եւ հողը արական։ Եվ դա Անահիտիցու հետ կապված է իմիջայլոց։ Եվ հայագիտությունը ասում եմ, փոխենք։ Գիտես միջեր հետ գնալ, ասենք շումերների մոտ ինչպես էր։ Շումերներից էլ արել։ Այայի պատմությունը, Հայայի պատմությունը։ Հայան ինքը արդեն տիեզերական ջրի աստվածություն էր, չէ՞։ Եվ մարդաստեղծ աստծո այդ գաղափարը, որ լավ, հիմա ես թողնեմ սա, որտեղ դու դիտակիր խոսում ես, չուզեմ ասել։ Հեքիաթները, եթե դուք վերցնեք, աղջիկները բոլորը հերեղեն են։ Թակավորը երրորդ տղան հողեղեն է։ Եվ երբ որ բղավում են օղեղենը տարավ հրեղենը, օղեղենը տարավ հրեղենը, եւ երբ որ նույնիսկ ոչ մի փոքրիկ խաղող խաղիկ դու հուր ես ջուր, լցվեմ վրա, հանգցնեմ քեզ,
կամ հուրես գրակես, կամ գրակես մարդ կվարես, բարակես բարդու ծարես, գրակես մարդ կվարես, աղջկան է նվիրված, դա այկ ողմից հորինված խաղեք է, երկու տող, ինչ եվ է, ապացույցներին չանրադարնանք, միայն ապացուցվածից ապացուցված է, որ դա այդ պարբերաշրջանի մեջ ենք մենք և որ երորդազարամյակն է սա պետք է պաստել, ճշկրի, տեզրական գիտելիքով, աստղագիտական գիտելիքով, իսկ Հայաստանը ծավ է տարևայկական լերնաշխար ամենաճշկրիտ աչքներ երկինքը դիտելու, բոլոր համաստեղությունները, բոլոր երևույթները արձանագրելու որպես գաղտնագիր գիտելիք, ինչև է։ Մի շրջան էր, բայց ես մյուս կողմն էլ կա, չէ, ասում ենք մայր հող, ասում ենք հայր աստված, Փոխվեց պարբերաշրջանը, եկավ, տեղերը փոխվեց։ Բայց չէ, մենք խոսում ենք արդեն սկզբի մասին, սկիզբը, ապունքի մասին, այսինքն սերմը վերից է, բեղմնավորումը հողն է, ներքևում է, դրա համար արական սկզբունքը գնում է միշտ դեպի վեր, ասում ենք հայր աստված, բայց մայր հող ենք ասում, այստեղը պտղաբերվում։ Ինքը պետք է գլանի։ Ինքը պետք է վերցնի, ինքը պետք է ինն ամիս մշակի էտ սաղմը, մշակում է մանրամասնորեն, իմ չել ուզ գիտություն էլ է այդպես կինը մշակում, մանրամասնորեն երկարատև մշակում է, և իմպուլսիվ չէ կինը, շատ իզուր նրան վերաբերում են այդ ազդակային նկարագիր, պահի մեջ, պահին դրվել։ Չէ, շատ որոշակի գծված է ամեն ինչ։ Եվ այստեղից ելնելով ես վստահ եմ, որ երորդ հազարամյակից սկսված մինչև մեր օրեր, որ կարծում ենք շատ հեռացավ հայուհին և շատ եղծվեց գիտելիքի մակարդակում, ինք իրեն ինքնաճանաչողության մակարդակում, այդ անհնար է, որ այդ քան արագ եղծվի, 100 տարին ինչ է, որ եղծվի, հազարամյակների դիմաց 100 տարին ինչ է, ավազահատիկ է որպես հաշվարկ ժամանակի, չի եղծվել, գիտակցելու խնդիր է, նայած ինքը իր մեջ ինչ է գիտակցում, եթե ես էստեղի ձգամ գիտակցելու և զուտ պարզ տրամվանցան խնդիր դնեմ, տեսեք ինչ է կատարվում, ամբողջ աշխարհը գրեթե 200 տարի էլ այս կանանց շարժումը կա, չէ։ Ինչ շարժում։ Կանանց շարժումը, ֆեմինիստական, տղամարդուն հավասար ազատություն և իրավունք, ես նստած իմ տան անկյունում անհայտ մեկը, կին, տրամվանում եմ, ասում եմ ներողություն, ինչու կինը գնաց եկավ, ազատության և իրավունքի կատարելանը մուշ կարգեց տղամարդում, տղամարդն ինչ է, ազատ է և բոլոր իրավունքներին է տերը, ոչ, իսկ եթե նա կատարելան նմուշ ընդունում է տղամարդուն, դիմացը կեցած, և ասում է, տվեք ինձ այ են տղամարդու չապ, նրան նման, ճիշտ նրան նման, ոչ ավել, ոչ պակաս, չեմ ուզեր պակաս, ավել էլ մի կտալավ, նրան նման ազատություն և իրավունք, սա գիտեք ինչ բան է, լավ վեր վազանցնենք մյուս կաղապարներից, ինքը կինը իր այս պահանջով նմուշ դարձնելով տղամարդուն, համատվելով տղամարդու հետ և նրանից նրա չապ ազատություն և իրավունք պահանջելով, ինքը խփում է իր պահանջատրությանը, այլևս որևէ իրավունք իրենը չէ, ինք իրենից խլում է այդ իրավունքը, և կինը համատվում է տղամարդու հետ, այ նրա չապ, նրա նման, տղամարդը չի համատվում կնոջ հետ, երբեք չի ասում, ինձ տվեք կնոջ չապ ազատություն և իրավունք, մտքովը չի անցնում այսպիսի խնդիր տնի, և տղամարդը այս իմաստով շատ ազատ է, կին ազատություն է պահանջում իրեն կապելով ինչ-որ մի չապի հետ, են էլ տղամարդու տեսակին էր, և երկու, տեսնում եք տրամվանությունը ուր է հասնում, և գիտակցությունը, տարական գիտակցությունը չկա, որ ազատությունը բացարձակի սահմանակարգում գաղափար է, վերեսեռից, վերե ազգից, վերե տեսակից, վերե ժամանակից, վերե, նա անկա, ինքը արդեն անկաղ և ազատ կաղափար է, բացարձակի սահմանակարգում է, բացարձակ ազատության մասին է խոսքը, կինը եթե պահանջեր, տվեք ինձ ազատություն, իմ տեսակի ազատությունը, կնոջ ազատություն, այն ինչ ես ուզում եմ, կինը և տղամարդը սրանք տարբեր մրգեր են, բացարձակ տարբեր տեսակներ են, և ինչ լավ է, որ բացարձակ տարբեր են, բայց մարդկային տեսակ է, չեր կարող ենքան տարբեր լիներ իրար անհասկանալի տարբեր։ Ասացս ինչն է, տարբեր մրգեր են, տարբեր տեսակներ են, և բնական է, որ այդպես են պիտի լիներ, հիմա ամբողջ գործը նրա վրա է տարվել, այս վերջին հարյուրամյակում այդ շարժումների և այլնի, նրանց խնդիրը հետևյալն է, վերացնել տարբերությունները, վերացնել ազգերը, վերացնել նույնիսկ մինչև կենսաբանական տարբերությունները, կենսաբանական տարբերությունները, կնոջը դարձնել տղամարդ, տղամարդուն դարձնել կին, այսօր ինչ է դառնում, ես հիմա ամերիկայում մեր ազգակիցները այնտեղ են, թող մեկը ասի, որ ես սխալ եմ ասում, այսօր ամերիկացի կինը դա արդեն տղամարդ է, ամերիկացի տղամարդը արդեն տղամարդ չէ,
Այսինքն ամեն ինչ խառնվել է իրար եւ դարձել է մի հերմոֆրոդիտ վիճակ այսպես աշխարհում, որը իրենց պետք է այս անողներին։ Սա չար ուժն է։ Կինը կինը տղամարդ տղամարդ է, նա երկուսն էլ ունեն իրենց ազատություններն ու սահմանափակումները, իրենց պարտականությունները եւ յուրաքանչյուր իր պարտականության տեր պիտի կանգնի։ Եթե այստեղ գալիս են կին տղամարդ փորձում են իրեր հետ մրցակցել, թե որից ով ինչ պիտի խլի, սա արդեն ես պահանջի։ Մեր գյուղում սրան ուրիշ անուն էին տալիս։ Ուրիշ անուն էին տալիս։ Շատ վատ անուն էին տալիս։ Գիտեք ինչ, այս երկհազարամյակը, եթե տղամարդկային հազարամյակի կոչում դրա ներդրված, առաջնայինը գլխավոր, տղամարդը գլուխ, կինը վիզ, այս եվրոպական, ես չեմ հասկանում, ինչու վիզ, որ իբր թե ոնց ուզենա կպտցնի, ինչու ուզենա, վիզը վիզ է, գլուխը գլուխ է ի վերջո, տարբեր իրենց գործառույթները։ Այսինքն այսպես ասենք, որ այս կին տղամարդ պատմությունը, որ կա, այս ամբողջ կանանց շարժումի մեջ, սա գալիս է միայն մի տեղից, գալիս է քանդելու ընտանիք։ Սխալ ելակետից։ Ընտանիքը քանդելու համար է դա դրված, հենց ի սկզբանե։ Եվ սա տիեզերական պատիժն է։ Գիտես երբանից սկսեց, 20-ական թվերից։ Սկսեց շատ անմեղ բանով իբր թվացող։ Հղիության դեմ միջոցներ կիրառելու։ 10-րդ դարի 20-ականից, դրանից առաջ։ 20-րդի 20-ական թվականից մի կին էր, հիմա անունը չեմ հիշում դրա, սկսեց շարժումը նրանից, որ հղիության դեմ ուրեմն միջոցներ գործածելու իրավունքից, քանի որ իրավունք չէր տրվում, ասում են, եթե ես ուղի ես, պետք չունես ասուտվածն է, դա որտե՞ղ սպանություն է։ Այդքան անմեղ տեղից իբր սկսեց, թե ով էր այդ կինը, ինչ էր եւ այլն, որ մի հատ քրքրես, կտեսնես, որ նույն ցեղից ու տեղից էր, որոնք սկսեցին եւ այդ հեղափոխությունները սկսեցին եւ այդ ամբողջ կաշան, որ եփեցին ռուսի ասած, սա էս մի ամբողջ մի շղթայ։ Միություն Ամերիկան իր հոր ջորջած սեքսուալ ազատության ձեռքը հիմա ինչպես է տարապում։ Չի տարապում ու՞նք։ Այդ սեքսուալ ազատությունը 64-ից էր կարծեմ։ Սեքսուալ հեղափոխությունը, սեքսուալ ռևոլյուցիան։ Այո։ Օկեյ, սա 60-ականներին սկսեց։ Եվ ինչու սկսեց։ 50-ականներին մեծ ճնշում գործադրեցին մի հատվածի վրա, որը գլխի ընկան, որ ձեռքից երկիրը տվել են արդեն։ Սկսան դրանց վրա ճնշում գործադրել։ Լսում ես։ Եվ սրանք շուրը կան այս հիմարների գլխին 4 շարժում թափեցին միանգամից գլուխներին։ Նույն 60-ական թվերին դա ռասայական սևերի շարժումն էր, Մարտին Լյութեր Քինգով բերեցին, դրեցին մեջտեղ, դու մի հատ տես Մարտին Լյութեր Քինգի հետև ովքեր են կանգնած։ Երկրորդը սեքսուալ հեղափոխությունն էր, այսինքն աղավաղումը, ընտանիքի եւ այլն վերացումը։ Տեսակի սերի։ Երրորդը հիպիզմն էր, ինչ է նշանակում հիպիզմը։ Դրանց երեխեքին դպրոցներից համալսարաններից հանել խոտերի վրա ուռեն, նստեն, պլանքաշեն, իրանց երեխեքին կոխեն այդ համալսարանները, որ հաջորդ սերունդ արդեն իրենք ձեռքում էին վերցրել ամբողջ երկիրը։ Բիզնես էր նորեն։ Բայ իհարկե։ Շահույթի խնդիր էր նորեն։ Ոչ, սա համաշխարհային կառավարության, համաշխարհային իշխանության հասնելու խնդիր էր։ Ինքնագործանում էր, ինքնագործանում էր։ Համաշխարհային իշխանության հասնելու խնդիր էր, գալիս էլի ղեվտացիների ցավոքսել, նա բաց կարտային կտակարանը տես, այդտեղից, ցավալի է շատ, բայց այս շղթան կա մեջտեղն է։ Հիմա մենք որպես հայ ազգ, այս ինչ եղավ մեզ, որ գնացինք ոտով գլխով խրվեցինք այս ամենը։ Ինչ գործ ունենք, չէ՞։ Մեր ինչին է պետք սա։ Ես չեմ հասկանում։ Հիմա լավ, այսօր էլ լավ, ենթադրենք, թե մարդկությունը չգիտակցեց, մարդկությունը իսկապես 200 տարի այդ բլեֆին զոհ գնաց, եւ այսօր որ եկել այսօր նա ընկել, այսօր նա հասել, որ շատ ցավալի օրում է իմիջայլոց։ Այսօր ինչ որ կատարում է աշխարհում, սա ահավոր է։ Սա ինքնակործանում, ինքնակործաման է գնում մարդկությունը։ Ինքը բերեց իրեն այս հասրեց այս վիճակին այս 200 տարում։ Դա էլ է դեզերքում լինում։ Հասկանալի է, բայց մենք այս պարագային որպես այն օրիգինալ, այն նախնական գենը, որպես այն նախնական ազգը, որ մենք մասում խոսում ենք, որպես այս էպոսի տերը, որպես նմուշ պիտի լինեինք։ Մենք որ նմուշ պիտի էինք որպես Նոյ եւ պիտի լինեինք հիմա, հիմա դες ինչ եղավ։ Եվ սա գալիս է, ես կարծում եմ, սիրելիներ, սրա հիմնական պատճառը։ Մեր մեջ էլ է զտման ընթացքը։ Երկու բան եմ տեսնում, սրա հիմնական պատճառը։ Նախ տգիտությունն է։ Տգիտությունը, իսկ ինչ է նշանակում տգետ լինել, նշանակում է տեղյակ չլինել իր սեփական արմատներին, իր վազել որևէ մեկի ետևից, եւ չիմանալով ուր է գնում, սա է տգիտությունը։ Այս հասա, այս տգիտությունն է, որ ցավոք սրտի այսօր ժանգի պես կպել ամես փոքի գալիս, ցավոք սրտի։ Եվ երկրորդ պատճառը արմատներից փախչելու, ոչ թե հեռանալու, փախչելու այդ միտումը։ Ով ասեց հակասություն հոր եւ որդու միջեւ։ Լսիր, մի տեսնեմ հլը։ Այս վերջին 100 տարվա սիրած բանն է, չէ՞, այդ հայրերի որդիների հակասություն։ Քանդելու լավագույնը։ Հայրերի որդիների հակասություն։ Միշտ եղել, բայց չափսրված։ Երբեք չի եղել։ Ջանես,
երբ է եղել քո ազգիդ մեջ, որ որդին հորը դեմ գա կամ հակասություն լինի նրանց մեջ։ Սա նույն բանն է, որ մարդու եւ աստծո միջև հակասություն լինի։ Տարբերություն չի անում, հայրը նա է, դու մարդն ես։ Ներություն, էպոս մեհերը ելավ, փոքր մեհերը ելավ Դավթի դեմ եւ անիծվեց անժառանգ եւ անունը։ Անիծվեց։ Սա ուրիշ խնդիր էր։ Հիմա խոսքս վերջացնեմ, այսինքն այս բոլոր ստերեոտիպերը բերեցին, խրեցին մեր գլուխը, լցրեցին մեր գլուխը, թողեցին ոտք։ Ու մենք հավատացինք։ Եվ հավատացինք տգիտության պատճառով։ Այ եթե մենք կործրած չլինեինք, այն իզը որ ասում են, կործրած չլինեինք, մենք երևի այդքան հեշտ չխափվեինք սրան։ Հիմա ժամանակը եկել է, որ մենք հասկանանք, թե որտեղ ենք սխալվել։ Ներողություն, եթե կա ծրագիր, որևէ երկիր, որևէ ազգ, որևէ ժամանակ, որևէ քաղաքացիություն քանդելու, մենք այդ ժամանակի, մենք այդ քաղաքացիության, այդ մոլորակի ազգերից մեկն ենք։ Այդ ծրագիրը նաև մեզ կարող է վերաբերել, այսինքն ծրագրված քանդել։ Բնականաբար մեզ են քանդում, ոչ թե մենք։ Գույնը անունը։ Գուցե առաջին հարվածը մեր դեմ է ուղված քանդել։ Գուցե եւ չի, դա հաստատ է, մեռը ասելով բացատրելով սա, արայիկ, արի քնի այդ խաղալիկը վերջ դուր այդտեղ։ Ես մեռը բացատրելով ասելով, որ սա ծրագիր է, սա արվում է, ես հիվանդ մարդ չեմ, որ մտածեմ, ահա, բոլորը դավ են լարում, բան, բայց աչքիս առաջ երբ որ տեսնում եմ, սա տեղի է ունենում։ Եվ ես որդորում ասում եմ մերոնց, որ աչքներդ բացեք, աչքներդ բացեք, փրկությունը նախ այդ բոլորից հրաժարվեք, մեկ կտոր սա ձեզ պետք չի, եւ տեսեք դուք ինչ հարստություն ունեք ձեր արմատներում։ Բայց ինչի՞ մեզ այսօր նստած զրույցում քեզ հետ, որովհետեւ այդ արմատներից ես խոսում, դա ես բերում, եւ դա գանձ է, որ բերում ես։ Դրա համար ենք չեն ստացվում։ Կամ ինչու այդ մարդկանց հետ ենք խոսում հիմա։ Ես իրավունք ունեմ ամբողջ աշխարհը դիտելու հնարավորությունն էլ կա, եւ նաեւ ընտրելու իրավունք ունեմ։ Երբ որ շատ բարձրակարգ արվեստ է, ինձ համար նշանակություն չունի որ երկրում, որ ազգի կողմից, եւ արդյոք միայն իրենց համար, ոչ նաեւ ինձ համար, բայց գիտեք որքան հաստատում ունեմ ես։ Ես հաստատում ունեմ 2, 3, 12, 13 ճանապարհով։ Նախ բարձրագույն արվեստ է եւ նաեւ իմն է, եթե ինձ տանում է իր հետևից, ես չեմ ուզում չգնալ բարձր արվեստի հետևից, բայց գնամ դատարկ, լինեմ դատարկ անոտ, ես սա չգիտակցեմ, որ ես լիքնեմ նույնքան, եւ առիթի դեպքում ես նույն աստիճանին ավելի բարձր տերևս արվեստ ես իրեն պատրաստ եմ տալու։ Եթե ես այսքան լիքնեմ, դատարկ չեմ, ուրեմն ինչ վախ ունեմ աշխարհն ինչ է անում։ Ինչ վախ ունեմ, դատարկն է վախը։ Բայց ելակետն է տարօրինակ ասացի։ Հիմա դες արվեստ ենք ասում, խոսենք արվեստ օրինակ բերենք, չէ՞։ Շատ լավ, արվեստ։ Շատ եմ կրկնել, չկա ազգ, որ արվեստ չունենա, հետևաբար չկա արվեստ, որ ազգ չունենա, հայրենիք չունենա, այսպես։ Ուրեմն ամեն ազգ իր արվեստը նախ եւ առաջ ազգային է, որը հզորանալու դեպքում, հզոր լինելու դեպքում դառնում է համամարտկային։ Համամարտկային չի կարող լինել, թե ազգային արմատ չունի։ Սա մեկ ընդ միշտ պիտի հասկացվի։ Դա էլ մի փոքր շարժունի։ Յուրաքանչյուր տեսակ ազգայինից ավարտվում է ազգայինի վրա։ Յուրաքանչյուր տեսակ ստեղծում է իր արվեստը, որը նաև համամարտկային է, եթե որակյալ է, եւ բնականաբար ես բոլորից օգտվում են, ուրեմն ամբողջ մարդկությունը աշխարհի։ Սա նույն բանն է։ Բայց ինչ նշանակում, որ համամարտ է ծնվել երբևէ։ Շատ լավ, սա նույն բանն է, որ այսինքն ինչ է տեղի ունենում, տես մենք դիտավորյալ այդ բաժանումները դրվեցին, այդ հասկացությունները մարդկանց ուղեղները թմրեցնելու համար։ Ես տեսնում եմ, որ մենք վերջի 200 տարում մարդկությունը կամ մարդկության մի շատ կեղտոտ հատված ըստ երևույթին այնքան ստերեոտիպեր պատրաստի դեղատոմսեր ստեղծեց, չակերտյալ դեղատոմսեր։ Ստերեոտիպը կաղապար է թարգմանվում հայերեն, կաղապարակերպ։ Կաղապարն է այդպես մատուցեց մարդկությանը, որպեսզի իսկապես թմրեցնի, եւ մենք տես հիմա դիվանտակի մեջ։ Այո, դնի վանդակի մեջ։ Եվ վերջնի ազատությունը, կնոջ ազատություն ասելով, այսօր կնոջ մասին խոսում ենք, կանանց շարժում։ Կանայք դրանով իրենց դրեցին վանդակի մեջ իսկապես, ասացի պես։ Ասելով ռասայական, չգիտեմ, տարբերություն եւ այլ, ես անցյալը խոսում եմ մի այսպես կոչված, եւ աշխարհը դարձրին Բաբելոն։ Այսպես կոչված մի բանի հետ եմ խոսում, մի իբր թե պատմաբանի կամ իբր թե ասենք հնագույն աշխարհի պատմության մասնագետի, եւ երբ որ հարց եմ տալիս, ասում եմ, քանի ռասակա, քանի ցեղատեսակ ասում ես, չեմ հավատում ռասաներին, գույներ են տարբեր պարզապես, հլ տես ասած խելքին նայր, այսինքն արյունը որ գեն է պահում, ոչինչ է, մարդը չի հավատում, միայն գույնն է ձևավորում, իբր չի հավատում, գիտես ինչու չի հավատում, ինչու չի հավատում, տարական գիտելիքին չի հավատում, որ կոչվում է գինետիկա, չէ, ձեռք չի տալիս իրեն, իրեն ձեռնտու չի, որտեղ ինքը դվառնի աշկայ են ասում ռուսները, բայց ինքը ծնվել է համամարտ է իրեն կարծում, կոնկրետ որոշակի հորից մորից չի ծնված,
ինքը ցավոք սրտի դրսում քահանա, ներսում սատանալիից են սրան։ Այսինքն դրսում քարոզում են ինտերնացիոնալիզմ, դրսում քարոզում են ազգերի եղբայրություն, իսկ ներսում իրենց զավակին ասում են՝ լսիր, դու ամենաբարձրն ես, բոլորը քո ծառաներն են, եւ որ երկիրը մտնես հերը անիցիր քեզ ներում է քո աստվածը։ Այդ է սա, այս խաղը։ Եւ հիմա ինչու համար մենք այսօր բաների մասին է խոսքը։ Անհասկանալի բաներ են շատ։ Իհարկե, ես չեմ էլ ուզում հասկանալ։ Հիմա ինձ ինչ հասկանալու, ինչ վարկյան տրամադրեմ հասկանալու, թե թող մնամ միայն իմ ցեղատեսակը, մյուսները վերանան։ Տեսակի պաշտամունք ունեմ ես, եւ եթե ես չեմ ուզում վնասել իմ դիմացինի տեսակին, չեմ ուզում ամուսնանալ այլ տեսակի հետ, գիտեք ինչու, նաև այդ տեսակի վրա եմ գուրգուրում, ոչ թե ես չեմ ուզում խառնվել, այլ չեմ ուզում, որ այն տեսակն էլ խառնվի իմ տեսակի հետ, որ նա մնա անխառն։ Որովհետև դու հայ ես, որովհետև քո կրոնի մեջ չկա։ Սա էլ ինձ է ձեր տալիս։ Ես կամ գոյություն ունեմ։ Հիմա, այս հայությունը պահպանելն է մեր խնդիրը։ Այո։ Եվ այս արժեքները մեջտեղ բերելն է մեր խնդիրը։ Այս արժեքները մեջտեղ բերել ոչ թե որպես ժամանց, ոչ թե որպես արդի ասացինք, խոսեցինք գեղեցիկեր լավեր եւ այլ, այլ որպես օթի պես շնչելու, ապրելու կենսաձև, կենսաձև։ Ոչ, իմ տեսակը, որ հիմա կա այսպիսին, խոսք չի սա, բար չի։ Ես այսպիսին կամ թե չկամ, կամ կենթանի մարդ, այս ժամանակի մեջ ապրող մարդ, որ նաեւ ինձ զգում եմ դարերի զավակ հազարամյակների, ես այսօր կամ, չէ, բայց ես այսօրից հրաժարվում եմ, ոչ, ընդհակառակ գտնում եմ պարտադիր իմ տեսակը հենց այսօր պետք է ապրի այդ տեսակի կողքին։ Ես ասում եմ խառնամուսնությունը, ինչու ես չեմ ընդունում։ Ոչ թե որ որդիս խառնածին է, ոչ, ես այնքան եմ հարգում, պաշտամունք ունեմ տեսակի նկատմամբ, ինձ կարծում եմ տեսակ, ում հետ պետք է ամուսնանամ այլազգի տղամարդուն, նրան էլ եմ պաշտում որպես իր տեսակ, եւ ինչպես որ դողում գուրգուրում եմ իմ տեսակի վրա նույնքան իրա, եւ ես նրա հետ չեմ ամուսնանում, որպեսզի ինքը իր տեսակը պահի, եւ որպեսզի ծնվող զավակս խառնածին տեսակ չլինի, չմոլորվի ով եմ ես։ Միջուրենյա միտք չդառնա։ Ով եմ ես, այսինքն քանի մեկ քայլովս, ոչ ասելով, քանի բան խնդիր կանգնեցնում եմ, մինչև չծնվածը նույնիսկ։ Նույնիսկ մի ազգ կոչվածի մեջ, նույնիսկ մի ազգ կոչվածի մեջ, երկու ազգ, այսինքն, նույնիսկ մի ազգ կոչվածի մեջ, լսում ես, նույնիսկ մի ազգ կոչվածի մեջ, որը հարցը էլի տեսակն է, մի տեսակը, որ մյուսին չի բռնում, էլի չի ստացվել, անշուշտ, անհնար է վերացնել սրիկա եւ ազնիվ, նենգ եւ շիտակ, անհնար է, սրանք բինար հասկացան, երկու ծայրերը միշտ կան, ինչպես գիշեր ցերեկը կա միշտ, լույսը եւ խավարը կա միշտ, սրանք պիտի լինեն կողմնորոշմելու մասին է խոսքը, եւ նժարը ծանրացնելու, այսօր չար ուժի եւ սատանական ուժի ամբողջ մարդկության համար է իմ ցավը, ամենահզոր վիճակում է այսօր չար ուժի եւ ցավս, նա է գնում ինքնակործանում ամբողջ մարդկությունը, ես կգնամ նրանց հետ, թե ոչ սա չէ խնդիրը, ես կփրկվեմ, թե ոչ սա չէ խնդիրը, ցավս, մայր հողի, երկիր մոլորակի պես, ցավ ու մեզ իրդես ամբողջ մարդկության համար, եւ այսօր այ բարուն ժարը ծանրացնելու մասին է խոսքը, ի հակակշիռ չարի, որ լեփլեցուն է, սադանայի խրախճանքի ժամանակն է։ Արի բարբարով վերջացնենք, հա, ժամը չմնաց կարծեմ արդեն մի րոպեից քիչ ժամանակ։ Ինչ բարբարով, բարբարով վերջացնենք զրույցը, լավ ես խոսում, դու ես գալիս այսօր։ Գիտեք, քանի բարբար գիտեմ, երևի 3 տասնյակ, բայց խոսում եմ մայրենից ընդավայր Շիրակի բարբարով, այնտեղ եմ ծնվել, Մուշի բարբարով, ցավում եմ, այո, ցավում եմ, որ վանան մոկած ռշտունյաց աշխարհների բարբարները հիանալի գիտեմ, բայց կարդալու մագարտակում վախենում եմ արտաբերել, որովհետև հնչյունը բոլորովին ուրիշ բան է, ուրիշ հնչյուն է, բարբարի կորուստը ինչ ավեր էր, հիմա տեսեք, գրական, երկու գրականը ելան բարբարի դեմ պայքարեց, բարբարով խոսողը մինչև այսօրվա արցախցի, որ եկել է այստեղ, խոսում է ռուսերեն, ամաչում է խոսի արցախյան բարբարով, ոսկեղենիկ բարբար է, ասում է ինչու խոսիս ռուսերեն, ասում է ամոթ է արցախի բարբարի վրա ծիծաղում են, բարբարը ոտնահարվելով էր, որ այս փողոցային հայերենը մեջտեղ ընկավ, որտեվ ժողովրդական խոսակցական լեզուն այս բարբարը, որ տասնապատիկ ավելի շքեղ է, քան որևէ գրական, տասնապատիկ ավելի հին է, քան գրապարն ինքը, գրապարը ինչի վրա հիմնվեց եւ ինչ պատկերավոր, այսինքն բարբարը նույն բանասյան համար, նույն լեզվամտածողության լեզվազինանոցը չի, ինչ որ գրականության համար երկու գրական լեզուները, բարբարն է չէ ստեղծում բանայությունը, շքեղագույն էպոսն էլ հետը կորցրինք եւ որպես միջոց, ոչ գրականով խոսելու միջոց, ստեղծենք փողոցային ժարգոնը։ Դրա համար ասում արի բարբարոսը եզրափակենք, որտե՞ղ պիտի եզրափակենք։ Ինչ ասեմ։
Մի կարճ լավ պատմություն ասա։ Ենթադրենք այդ սեքսուալ հեղափոխություն եւ ազատության մասին էր խոսքը։ Մի երկաթող ասե, երկու տող է, շորուր գիտաս կծմեղու, պակ մի տուր տանիմ դեղու, բարբար է, ազատությունը, ուրեմն լուսնակ գիշեր, ամռան գիշեր, լուսնակ նանուշ գցոլ էր, խորոտ հարսնուկ ալուր մաղեր, նրներ ծոցվեք խաղեր, այսինքն մարմնապաշտամունքը, մաքուր աստվածացումը մարմնի, երբևէ հեռու եւ կտրված եղել մարդու գլխից, բայց այս մարմնը ամենաստոր նվաստ անասնական անասուն չի ասեմ, ոման նրանք շատ սուրբ են մարդու համեմատ, յուրաքանչյուր դիտանի շատ սուրբ է, ուրեմն որևէ անգամ նրանք, նրանց մտքով չի անցնի սեքսուալ հեղափոխություն հռչակեն եւ սերեր փոխեն, եւ դրա համար կենդանները վերցում են նմուշ, նրանք անփոփոխեն եւ կայուն, ասեմ այդ մարդ տեսակը, այո, այդ մարդ տեսակը, այսինքն մարմնապաշտամունքը, մարմնաաստվածացումը որպես գեղեցկության պաշտամունք փոխվի մարմնա հոշոտման, մարմնա վայելք, մարմինը դրված սեղանին կտոր-կտոր ուտի, սա գիշատչական, գիշատչական է, ես մարմնա վայելքը չեմ ասում, որովհետև վայելք բառը չկա արդեն, մարմնա հոշոտում կարող եմ ասել այս ժամանակները, շատ լավ, դիգինալուսյակ, ես եմ շնորհակալություն, շնորհակալություն ջանս, մենք էլ կզրուցենք, էլ կհանդիպենք, իսկ առայժմ ես կանով սահմանափակվենք եւ շնորհակալություն հայտնենք բոլորս քեզ, որ շատ լավ պրոգրամներ պարգևեցիր մեզ, եւ շնորհակալություն հյուրասիրության համար, այդ լավ, լավ էիր ասում, այդ որ ոնց էր ասում, որ դրանից մի հայի մի թուրք ղազուխ է հանում, այսպես ծրածայր երկու ծայրով նստեցնում են, կամաց կամաց պիտի իջնի, տատս էր դա շատ պատմում, իր ամենասիրելի առակն էր, եւ թուրքը հարցնում է, գյավոր ասում է, սրանից ավելի պետար պատիժ կա, այսինքն դամդաղ մահ ինչ տարապագին, արդեն կեսը գրեթե գոտ կատեղ հասել է այս ցիցը, ասում է կա, կա փաշա, եւ ինչ է, ասում է դա այն է, երբ որ տունդ մարդ է գալիս, եւ դու դի էն է օրքուտուն ղոնախ գիկա բան չունիս արջև տնիս, հյուրասիրիս, ասում է այդ հայինի չեցրեք, գյավորինի չեցրեք, ես ինչ մարդ է, ես ինգն ղազուղից ավելին է, երբ որ հյուրասիրելու բան չունիս, դա բոլորի տները շեն լինի, դու եւ նյութապես եւ հոգեպես, որտեղ մեզ բավական հյուրասիրեցիր այս երեկաօրների ընթացքում, սիրելիներ, աստված բոլորիս հետ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, աստված բոլորիս հետ եւ շատ շնորհակալություն, դա աստված բոլոր ամբողջ հայությունը մեկ անգամ մեկ սեղանի շուրջ նստի, մեկ բաժակ սուրճի, ավելին չեմ ուզում, գինի ասենք սուրճ, գինի ասենք մի հատ լավ բաժակ, թող մեկ բաժակ սուրճի, աստված բոլորիս հետ սիրելիներ, կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտես Thank you.